Ես սնվել ու ապրում եմ Հայաստանում։ Ես ամբողջովին հայ եմ, ու իմ պատմությունն էլ իմ հող ու ջրի նման հայկական է։ Բարև Հայաստան, ես նորից եկել եմ։ Եկել եմ, որ խոսենք իրար հետ։ Եկել եմ, որ դու ինձ պատմես քո պատմությունը, ու քո ճանապարհն ինձ այսօր նորից բերել է քաղաքից դուրս։ Ես Արայիկ Համբարձումյանն եմ, քաղաքից դուրս այսօր ես գնում եմ Գոշ և ձեզ պատմելու եմ Գոշի կյանքի պատմությունը։ Գոշ գյուղը գտնվում է Տավուշի մարզում Գոշ գետի հովտում։ Երևանից Գոշ հեռավորությունը 118 կիլոմետր է։ Գոշը որպես հին բնակատեղի հիշվում է դեռևս 10-ից 11-րդ դարերում։ Սարերի ու անտառների մեջ բազմած այս գյուղը յուրահատուկ ու խորհրդավոր գեղեցկություն ունի։ Ես Տավուշի մարզում եմ, արդեն Գոշ գյուղում եմ։ Հիացած եմ այստեղի բնության գեղեցկությամբ, այստեղ Աշունը իր բնականոն ընթացքով մեզ տանում է առաջ և մեզ է պարգևում այս բազմերանգ բնության տրամադրությունը։ Իդեպ ինձանից ձախ ես ինչ-որ հատապտուղ եմ տեսնում, բայց ինձ համար անծանոթ է և այս հատապտուղը, և մյուսը, հիմա փորձեմ պոկել։ Նայեք ինչ սիրուն է, նայեք, մի հատ գեղեցկության է, նայեք, չգիտեմ ինչ-որ պտուղ է, բայց երբևէ չեմ հանդիպել, որ այս հատապտուղը ուտեն մարդիկ, կարծում եմ, որ ռիսկի պետ չէ դիմել, ընդհակառակը գնամ առաջ և ձեզ շարունակեմ պատմել Գոշ գյուղի պատմությունը։ Իդեպ շատերին է հայտնի այս գյուղը, որովհետև գիտենք, որ հենց այստեղ է գտնվում Գոշավանքը։ Իմ դիմաց գյուղապետարանն է, ինձանից ձախ Գոշ գյուղի դպրոցը, իսկ հակառակ կողմում արդեն Գոշավանքն է։ Այնտեղ ևս մենք այսօր կայցելենք և իհարկե կպատմենք նաև Գոշավանքի պատմությունը։ Եղանակը հիմա մի քիչ անձրևում է, բայց դա մեզ չի խանգարի, որ մենք շարունակենք մեր նկարումների ընթացքը։ Պետք է նշեմ, որ հիմա ես գտնվում եմ Գոշի կենտրոնում և այստեղ էլ սառնորակ աղբյուրները շատ են։ Իսկ ինձանից ձախ գտնվում է մի հուշահամալիր, որը կառուցվել է ի հիշատակ Գոշ գյուղի այն բնակիչների, ովքեր մասնակցել են հայրենական մեծ պատերազմին։ Գոշի կենտրոնից մոտավորապես 1 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում այս առեղծվածային քարանձավը, որի մուտքը փակված է հսկայական քարերով ու այստեղ հասնելը բավականին բարդ է։ Ոչ ոք չգիտի, թե քարայրի մուտքից ներս ճանապարհը որքան է ձգվում և ուր է տանում։ Ես մի օր նորից կգամ այստեղ և կփորձեմ մտնել քարանձավ ու բացահայտել նրա առեղծվածը։ Գոշավանքից մի փոքր հեռու բարձունքի վրա է գտնվում 12-ից 13-րդ դարերին պատկանող Սուրբ Գևորգ եկեղեցին։ Իսկ Սուրբ Գևորգ եկեղեցու դիմաց է գտնվում Մխիթար Գոշի գերեզման դամբարան, այնտեղ ևս մենք կայցելենք։ Հիմա տեսնենք ինչ կա այստեղ։ Իհարկե խաչքարեր, խաչքարեր, բոլոր
քաշքարերը շատ հին են, անգամ նկատելի է, որ անգամ պատը այսպես հավաքված է մանր քարերով եւ կան այստեղ պահպանված քաշքարերի ինչ որ մնացորդներ, անգամ տեղացիները սրանք են պահպանում, որովհետեւ հենց այս խաչքարերն են, որ մեզ դարերի պատմությունն են պատմում եւ մենք էլ սերնդե սերունդ փոխանցում ենք։ Այս կողմի վրա էլ ես գիտեմ, որ կա կոտրված երկու մասի բաժանված խաչքար, խնդրեմ, նայեք։ Շատերը գալիս են Գոշ գյուղ եւ այցելում են միայն Գոշավանք, ու այդքանով կարծես թե նրանց համար ավարտվում է Գոշ գյուղի պատմությունը, բայց ես հենց դրա համար եմ որ եկել եմ այստեղ, որ ձեզ ցույց տամ թե ինչքան տեսարժան, հետաքրքիր ու պատմական վայրեր ունի Գոշը։ Այնպես որ այցելեք նաեւ հենց այն վայրերը, որտեղ որ ես այսօր կայցել եմ եւ նրանց պատմությունը կներկայացնեմ միայն ձեզ համար։ Մխիթար Գոշի դամբարանից մի փոքր հեռավորության վրա Խաչատուր Վարդապետը եւ Բարսեղը կառուցել են Սուրբ Գևորգ փոքրիկ եկեղեցին։ Ասում են, որ այս եկեղեցին կառուցված է հենց այն վայրում, որտեղ որ Մխիթար Գոշն անցկացրել է իր կյանքի վերջին տարիները։ Գոշում եւս մարդիկ հյուրընկալ են, տները հետաքրքիր կոլորիտ ունեն եւ այստեղ անտարբեր ինձ չթողեց այս հետաքրքիր բակը, շատ հին տուն է, նկատվում է, որ բավականին տարիների երկար պատմություն ունեցող տուն է եւ այստեղ ինչ որ հետաքրքիր զրուցած տաղարան, տաղավար նկատեցի եւ գրացել թե սուրճ, ով գիտե, միգուցե այստեղ անցնենք այն կողմ եւ մեզ որևէ մեկը թե կամ սուրճ հյուրասիրի։ Այսպես տանտիրոջ իրավունքով անցա։ Ու արդեն նկատեցի խնձորենու վրա այս գեղեցիկ խնձորի պտուղները։ Ես ոնց կարամ հիմա սա չհամտեսեմ։ Ես չեմ, դու ես, մհեր, ինձ ասա, իմանամ։ Օհ, անգամ ծառի տակ են թափվել պտուղները։ Շատ համեղավ, շատ քաղցր եւ հյութալի։ Մարդ կա տանը։ Մարջկա։ Հա, փաստորեն այստեղ են սուրճ կամ թե հյուրասիրում այցելուներին, շատ հետաքրքիր վայր է սարքված, կարելի այստեղ նստել, վայելել եւ բնությունը եւ աղոտքի ձայնը բարձրացնել երկինք ու այս տեսարանը տեսանով հիանալ։ Բարև ձեզ, համեցեք։ Ինչ ա ձեր անունը։ Սիլվա։ Տիկին Սիլվա ջան, վաղուցա որ այստեղ եք ապրում։ Այո, 20 տարուց ավել է։ Այստեղ ամսնացել եք, եկել եք։ Հա, ես Դիլիջանից եմ ստեղ հարս։ Ահա։ 40 տարի է հարս եմ, բայց Դիլիջան ենք բնակվել միջև այդ, հետո տեղափոխվել ենք ստեղ։ Ահա։ Հիմա ես մեր տունն ամ ենք ստեղ ենք ապրում։ Շատ լավ տեղ եք ապրում, Սուրբ Գևորգը ձեր դիմացն է, այնտեղ Գոշավանքն է երևում, մի խոսքով դեպնության մասին խոսք գնալ չի կարող։ Այստեղ ինչով եք հիմնականում զբաղվում։ Սեզոնային աշխատանք, հա։ Սրանով ենք զբաղվում ու մեկ էլ ասենք տնամերձը մեր հողամասը։ Մի քիչ անասուն ենք պահում։ Իսկ հիմնականում Հայաստանից են շատ գալիս գյուղ այցելում, թե տարբեր երկրներից։ Տարբեր երկրներից, տարբեր երկրներից գալիս են։ Օրինակ իրենց ամենաշատը ի՞նչն է հետաքրքրում, որ գալիս են, ինչով են ավելի շատ զարմանում, հիանում։ Եկեղեցիներով բան Գոշի լիճուն ենք մենք, անտառի մեջ շատ գեղեցիկ, հա, եւ դրանով։ Իսկ գոշեցիները լավն են։ Շատ։ Մարդիկ, մարդկային հարաբերությունները։ Շատ։ Եթե լավը չեն ասիք իմանանք։ Չէ, չէ, չեմ կարող վատ բան ասել, լավ մարդիկ են։ Որ ավան մեղքը ինչ թաքցնեմ։ Չէ, չէ, լավ մարդիկ են։ Շատ լավ։ Ամուսինս էլ գոշեցի։ Այ ձեր ամուսնուն ո՞նց հանդիպեցիք։ Դուք Դիլիջանում էիք ծնվել, այնտեղ էիք ապրում օրերից մի օր։ Ինքը եկել էր գործարան, այնտեղ ենք հանդիպել, այնտեղ ծանոթացել, խոսացել ու իրար ճանաչել ու ամուսնացել։ Thank you.
Գոշ գյուղում Սուրբ Գևորգից դեպի արևելք բլրի վրա Մխիթար Գոշը կառուցել է Սուրբ Համբարձման մատուռ դամբարանը, որտեղ էլ որ հենց նա թաղված է, ու ես հիմա գտնվում եմ այդ դամբարանի մոտ, հենց այս դամբարանում է թաղված Մխիթար Գոշը։ Կիրակոս Գանձակեցին իր հայոց պատմություն աշխատության մեջ այսպես է նկարագրել Գոշի վերջին տարիներն ու մահը։ Եվ որովհետև ինքը սիրում է անապատ և ամայություն, իր համար տուն պատրաստեց վանքից հեռու։ Իսկ ինքը այս կյանքից փոխադրվեց Քրիստոսի մոտ, ալևորված ու տարիներով բեռնված։ Հենց այստեղ է թաղված Մխիթար Գոշը, սա Մխիթար Գոշի դամբարանն է և դամբարանի տարածքում տարբեր դարաշրջաններին պատկանող և գերեզմանաքարեր կան և խաչքարեր կան, անգամ խաչքարեր կան, որոնք մասամբ են պահպանված, այսպես բեկորների են բաժանված այդ խաչքարերը, հիմա մի քանիսը ձեզ ցույց կտամ։ Այս մի խաչքարին ուշադրություն դարձրեք, այն բնական որդան կարմիրով ներկված է և որ դարին է պատկանում, հիմա ես չեմ կարող ասել, որովհետև անհայտ է, և այստեղ տեսնում ենք դամբարանի տարածքում էլի բազմաթիվ վնասվածքներով այսպես խաչքարերի ինչ-որ մասնիկներ կան, մասամբ փորձել են վերականգնել և մնացածն էլ իհարկե, քանի որ խաչքարերի ընդամենը կես մասն է գտնվել և պահպանված, վերականգնել չի ստացվել։ Մինչ այսօր էլ Գոշի գերեզմանը օգնում է այն հիվանդներին, ովքեր գալիս են այստեղ մեծ հավատքով և այստեղից հողը տանում և բժշկվում են։ Մխիթար Գոշի դամբարանի մոտ է գտնվում այս հուշաքարը, եթե գաք այստեղ անպայման ուշադրություն դարձրեք, որտեղ այստեղ գրված է, որ այստեղ հանգչում է իմաստուն, օրենսգետ, հմուտ, առակախոսը մի քիչ դժվար ընթերնելի է, և ուսուցչապետ մեծ Մխիթար Գոշը։ Իդեպ այստեղից բացվում է նաև հիանալի տեսարան և երևում է և Գոշավանքը և հենց Գոշ գյուղը ամբողջությամբ այստեղից կարելի է նկատել և հիանալ այս բնության հրաշքով, որը որ հենց հիմա արարված է իմ աչքերի առաջ։ Հատկապես աշնան գույները բազմերանգ են և ինչ գույն կա գունապնակում այստեղ կարելի է նկատել։ Հիմա նայեք ինչքան սիրում է։ Գոշավանքի բնությունն էլ շատ հարուստ մրգեր ու պտուղներ է մեզ պարգևում, օրինակ հենց հիմա ես կանգնած եմ զգերի ծառի տակ և զարմացա, երբ որ տեսա արդեն զգերի հասուն պտուղները։ Իդեպ գոշեցիներ ինձ ասացին, որ զգերից այստեղ նաև թթու են պատրաստում, մարինացնում են ահա զգերի պտուղները, այնպես որ Գոշն էլ հարուստ է իր բերք ու բարիքով և նաև մարդկանց առատ հյուրընկալությամբ և հյուրասիրությամբ։ Եթե գաք Գոշ, անպայման համտեսեք նաև Գոշում աճող այս անուշահամ զգերի պտուղները։ Առաջիկայում ձեր հարսանեկան, ծննդյան կամ մի գուցե մեկ այլ ուրախ տոնական օրն է, և դուք ամեն բան կազմակերպել եք, ձեզ մնում է պարզապես, որ նկարանող խմբին հրավիրել և մտածում եք ում հրավիրեք, միանշանակ Մուրադյան Production-ին։ Մուրադյան Production-ի արեստավարժ օպերատորական թիմը թե ֆոտո և թե վիդեո տարբերակով կգան և կանմահացնեն ձեր տոնական օրվա ամբողջ ընթացքը։ Մուրադյան Production, ժամանակին համահունչ, որակ և ճաշակ։
Վել հեռուստադի տող քաղաքից դուրս ես գտնվում եմ Տավուշի մարզում, Գոշ գյուղում եւ հիմա Սերոժի օգնությամբ, Սերոժի ուղեկցությամբ գնում ենք Գոշի լիճը նկարելու։ Ահա տեսնում եք, որ հատուկ այս մեքենայի ուղեկցությամբ է, որ մենք կարողանանք միայն հասնել Գոշ լիճ, ահա։ Օպա, մենակ Սերոժ ջան, չեն գնանք ձորը։ Սերոժ, օրը քանի անգամ ես բարձրանում այս ճանապարհով եւ իջնում։ Ամառը օրը 5 անգամ, 4-ից 5 անգամ Սերոժը բարձրանում իջնում է։ Բայց ես հիմա խնդրում եմ բոլորիդ ուշադրությունը այս գեղեցիկ տեսարանին, եւ եւս մեկ անգամ համոզվում եմ, որ Հայաստանում աշունը շատ գեղեցիկ է։ Ամեն թուփը, ամեն ծառի ճյուղը իր գեղեցկությունը եւ իր երանգը ունի։ Դե Գոշի լճի գեղեցկության մասին էլ արդեն կպատմեմ ես, երբ որ հասնեմ լճի մոտ։ Այ քեզ գեղեցկություն, խոսքերն ավելորդ են, հիացած եմ, շոկի մեջ եմ, Սելի հեռուստադի տող, անպայման այցելեք Գոշ և եկեք Գոշ լիճը տեսնելու։ Նայեք, այնտեղ մարդիկ հանգստանում են, անգամ զբոսաշրջիկներ կան, այլազգիներ կան, որ այս լճի տարածքը դարձել է նրանց համար շատ սիրելի վայր։ Սերոժ, ես կխնդրեմ ինձ մոտենաս և ինձ ասես, որ թե էլ ինչ կա այս տարածքում, որ մենք կարող ենք նկարահանել, ցուցադրել մեր հեռուստադիտողներին։ Արայիկ ջան, այստեղ ունենք լճի տարածքը մի հատ մատուռ, քրիստոնեական մատուռա, որի պատմությունը ոչ մեկը չի գիտենք։ Հա, հին մատուռ է, հա։ Մեկը շատ հին մատուռ է։ Իսկ այս տեղանքից շատ է հեռու։ Ոչ, մի շատ քիչ հեռավորության վրա։ Հիացած եմ, տպավորված եմ։ Գոշ լիճը մի հատ ջրի գույն է, նայեք, հա, իդեպ ջուրը տարիների ընթացքում փոխել է իր գույնը, եւ տեղացիները ինձ ասացին, որ վերջին ժամանակաշրջանում վերցել են ջրից նմուշներ եւ տալել են փորձագիտական ուսումնասիրություններ են անցկացրել, եւ պարզվել է, որ ջրի գոյությունը 30,000 տարուց ավել է։ Լիճը արդեն դարեր շարունակ կա, ապրում է եւ դարձել է բոլորի սիրելի վայրը։ Մեկ հուշում բոլոր այն մարդկանց համար, ովքեր ուզում են, որ Գոշ գյուղից բարձանալ Գոշ լիճ, ճանապարհը բավականին դժվար անցանելի է եւ ամենագնացների օգնությամբ կարող եք այնտեղից բարձանալ։ Կարծում եմ, որ Սերոժ ջան, որ գան գյուղ, անպայման դու կօգնես, նրանց կուղեկցես, եւ ովքեր որ սիրում են ոտքով բարձրանալ, զբոսնել անտառով այս գեղեցիկ տեսարանը վայելելով, կան հատուկ ուղեցույց նշաններ, որ դուք չմոլորվեք անտառում եւ ճանապարհը ճիշտ անցնեք ու գաք հասնեք Գոշ լիճ, որովհետեւ ճանապարհները ընթացքում բավականին շեղում են։ Գոշ լիճը առաջացել է սողանքային գործընթացների հետևանքով։ Լճի երկարությունը 100 մետր է, լայնությունը 80 մետր։ Առավելագույն խորությունը 8 մետր է։ Այժմ Գոշի լճի ջրերը վերակենդանացել ու մաքրվել են։ Գոշի լճի տարածքում կարելի է հանդիպել տարատեսակ հուշարձանների, ժայռային գոյացությունների և հանքային աղբյուրների։ Գոշի լիճը զբոսաշրջիկների և մեր հայրենակիցների ամենասիրելի վայրերից է։ Ես էլ շատ սիրեցի Գոշի լիճը և այստեղից գնում եմ տպավորված։ Գոշի անտառներում շատ են նապաստակները, գայլերը, եղնիկները, սկյուռերը, իսկ Գոշում շատ են հաջող շները, որոնք չեն թողնում, որ մենք շարունակենք մեր նկարների ընթացքը։ Բայց մեզ ոչինչ չի կարող խանգարել, որովհետև մենք միշտ ամեն անգամ ցանկացած տեղ գնալով մեծ սիրով իրականացնում ենք մեր նկարները, և մեր սիրելի հեռուստադիտողին պատմում ենք տվյալ տեղանքի, տվյալ գյուղի պատմությունը։
Ես այսօր գտնվում եմ Գոշում եւ ձեզ պատմում եմ Գոշի կյանքի պատմությունը։ Գնաց։ Գոշում կա մի աղբյուր, որին տեղացիներն ասում են Ալարկոտ աղբյուր։ Ես հիմա Ալարկոտ աղբյուրի մոտ եմ։ Իսկ թե ինչու է այս աղբյուրը կոչվում Ալարկոտ, ասում են, որ տարեցները, գյուղի տարեցները միշտ եկել են այս աղբյուրից ջուր խմելու եւ աղբյուրը շատ կամաց է հոսել։ Այսպես կաթ-կաթ եւ նրանք մոտեցել են իրենց բուրը, այսպես պահել են, ձեռքերը պահել են, որպեսզի ջուր վերցնեն եւ խմեն եւ ասել են Ալարում ես, ոսես, արի էլի, արի գոնե ջուրը խմենք ու մեր ծարավը հագեցնենք եւ այսպես էլ այս աղբյուրը ստացել է Ալարկոտ աղբյուր անունը։ Եվ մի քանի անգամ, երբ որ տարեցները մոտեցել են այս աղբյուրին եւ անդա դժգոհել է, որ աղբյուրը կամաց է հոսում, անցել է մի քանի օր եւ աղբյուրի հոսքը արդեն հարագացել է եւ հիմա բոլորը գալիս են այս Ալարկոտ աղբյուրի ջուրը խմում եւ իրենց ծարավը հագեցնում են։ Շատ ծառը ջուր է եւ հիմա հեռուստադիտողները կհարցնեն, թե որտեղ է գտնվում Ալարկոտ աղբյուրը։ Ալարկոտ աղբյուրը գտնվում է Գոշավանքի տարածքում, ընդամենը մի քանի մետր հեռավորության վրա, ինձանից աջ գտնվում է Գոշավանքը։ Սա էլ Ալարկոտ աղբյուրի պատմությունը։ Գալ Գոշ ու չայցելել Գոշավանք, դա նույնն է, որ դուք չեք եղել Գոշում, սակայն Գոշավանքի ճանապարհին այսպես փոքրիկ առևտրի կետեր կան, որտեղ մարդիկ բնության բարիքներն են վաճառում։ Հիմա օրինակ ինձանից աջ տեսնում եմ խոտաբույսեր, թեյեր եւ բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Արայքն եմ։ Արմեն։ Հաճելի է, Արմեն ջան։ Դուք եք հավաքում այս խոտաբույսերը։ Այո, խոտաբույսերը հավաքում ենք մենք, սա վայրի հավաք է կոչվում, բոլորը մեր Գոշավանքի ի վերուս ստեղծված խոտաբույսերն են, որոնք առաջարկում ենք մարդկանց շատ համով։ Օրինակ սա ինչը փունջ է, հա, ոնց նկատեց։ Կոչվում է թեյերի փունջ, համալրված է 7 տեսակ թեյերից։ Եվ շատ հաճելի թեյ է լինում, առողջարար եւ ցանկալի։ Ինչին է ավելի օգտակար։ Հիմնականում հազի, բրոնխների, ջերմության, ստամոքսի, ամեն ինչ, ինչը վաճառումա դեղատնում, մենք այդ ամենը հավաքում ենք եւ մատուցում ենք մարդկանց սյուրերին։ Այնպես որ սիրելի հեռուստադիտող, դեղատուն վազելու փոխարեն գնացեք քաղաքից դուրս, մեր բնությունը շատ հարուստ է եւ պտուղներով եւ հատապտուղներով եւ նաեւ խոտաբույսերով ու դեղաբույսերով։ Հավաքեք ձեզ համար անհրաժեշտ բոլոր բուժիչ խոտաբույսերը եւ ամբարեք ու երբեւե չեք ունենա որևէ առողջական խնդիր։ Եվ տեսնում այստեղ ինչ-որ տարազային գեղեցիկ բաներ եք վաճառում, իսկ հիմնականում զբոսաշրջիկները որ երկրներից են լինում։ Ռուսաստանի Դաշնությունից, Եվրոպայից, ցանկացած աշխարի բոլոր անկյուններից, ովքեր որ ունեն բուկլետներ, լսում են Գոշավանքի մասին, մեծ սիրով ցանկություն են հայտնում գալու, տուրերով գալիս են մարդիկ, գալիս են անհատապես, ինչու՞ չէ, նաև Հայաստանի բոլոր մարզերից, գյուղերից, քաղաքներից ունենում ենք բավականին ուրիշ։ Արմեն, օրինակ իրենց ինչն է ավելի հետաքրքրում, որ գալիս են այստեղ, բացի այն, որ այցելում են Գոշավանք, որը բոլորիս միշտ հետաքրքրել է եւ մեծ ուժ ունի իր մեջ Գոշավանքը, այլ ինչն է իրենց բերում դեպի Գոշ։ Իրենց բերում է դեպի Գոշ թե բնությունը, թե եկեղեցին, թե մարդկանց ավելի շատ հյուրընկալ վիճակը, տան պատրաստված հացը, թարմը, գաթաները, Գոշավանքի մուրաբաները, որը քիչ հետո դուք կտեսնեք։ Շնորհակալ եմ նմանապես անկեղծ զրույցի համար եւ ուզում եմ, որ ձեր առևտուր այսօր շատ առատ լինի, լիքը գումար աշխատեք։ Մենք էլ շարունակում ենք մեր ճանապարհորդությունը Գոշում եւ մեր հեռուստադիտողին մի ամբողջ եթերի ընթացքում պատմելու ենք այս գյուղի պատմությունը, որը շատին եւ շատ հետաքրքիր է։
Եվ այնտեղ եւս մի տաղավար եմ տեսնում, բայց ոնց որ այնտեղ թեյ ու սուրճ են, հա պատրաստում։ Այո, սամավարով թեյ, ինքնաեփնա, ինքնաեռնա, որը թեյ է պատրաստում։ Այն կնոջ անունի ձեր համայողացին է։ Այո, այո։ Իսկ հյուրասիրի մեծ սուրճ կամ թեյ։ Միանշանակ, ինչու՞ չէ։ Արմեն ասաց, որ ինձ ժողովրդը։ Դե գնամ համոզում, Արմեն ջան, շնորհակալ եմ, ձեզ լավ օրվա ընթացք եմ ախտում։ Սելի հերոստատիտող եթերում քաղաքից դուրսն է, ես հիմա գտնվում եմ Գոշում։ Բարև ձեզ, Տիկին Աշխեն։ Շատ բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ոչինչ։ Ո՞նց են գործերը։ Ոչինչ, նորմալն է։ Ինձ ասացին, որ ձեզ մոտ կարելի է շատ համեղ սուրճ կամ թեյ խմել։ Անպայման։ Իսկ մեզ կհյուրասիրեք։ Այո, անպայման։ Այսպես աներեսիպես եկա եւ անմիջապես։ Պրոբլեմ չունեք։ Տիկին Աշխեն, այս ինքնաեռի մեջ է եփվում թեյը։ Իր մեջ պարունակող կամ այս կողմ, հա։ Ահա։ Ստեղ երման ջուրնա իրավունք ունենք, որ զավարկեն, լցնենք մեջը, զավար թուրմը առանձինենք բռնում, իսկ երման ջուրը պիտի միշտ էլ երա, որ իմ հաճախորդը միշտ կոհլնի։ Դե օրնակ հիմա ինձ հյուրասիրեք եւ ես ասեմ, համով այդ թեյը թե չէ։ Պրոբլեմ չկա։ Սիրում եմ էլ հայի հյուրասեր տեսակը։ Դուք այստեղ եք ծնվել, Տիկին Աշխեն։ Ոչ, ես Աղարծինից եմ։ Ծնվել եմ թեյի համար։ Ծնվել եմ Աղարծին, բայց աշխատում եմ այստեղ։ Անուշ լինի։ Շատ համեղ թեյ է, շատ համեղ։ Ինչպես նշեց Տիկին Աշխենը, 7 խոտաբույս է օգտագործված, եւ երբ որ խմում եմ թեյ, ես կարծես այդ 7 առանձին համերն էլ միանգամից զգում եմ։ Շատ հետաքրքիր է։ Մասուր էլ կա Տիկին Աշխեն մեջը։ Չէ, մասուր չեմ հասցրել։ Բացի մասուրից 7 տեսակ խոտաբույս կա։ Ինչ խոսք, անմահական է այս թեյը իր բուժիչ հատկությունով եւ իհարկե իր համային բաղադրիչներով։ Տիկին Աշխեն, շնորհակալ եմ հյուրընկալության եւ հյուրասիրության համար։ Ես արդեն Գոշավանքում եմ։ Հիացած ու տպավորված եմ այս քարերի հնությամբ ու մեծ պատմությունով։ Եվ կանգ առ եմ վերցնում այս իր տեսակի մեջ առանձնահատուկ եւ նմանակը չունեցող խաչքարի մոտ, Պողոսի խաչքարի մոտ, որը ձեռագործ ասեղնագործ խաչքար է։ Ես խնդրում եմ ուշադրություն դարձնել խաչքարի այս անցքերի վրա, որոնք մի քանիսն են խաչքար վրա։ Երբ որ խաչքարը կառուցվել է, այս անցքերի մեջ ադամանդներ են դրվել, եւ ադամանդները իհարկե գողացել են Սելջուկ թուրքերի հարձակման ժամանակ, բայց խաչքարը կանգուն է եւ նա իր տեսակով, իր գեղեցկությամբ մեզ ստիպում է, որ մենք զարմանանք, ապշենք, թե ինչպես կարող է մարդը այս հրաշքը ստեղծել ու արարել։ Խնդրում եմ այս մանր ասեղնագործ քանդակների վրա ուշադրություն դարձրեք եւ ինքներդ էլ կապշեք ու կզարմանաք։ Գոշավանքը կառուցվել է 12-ից 13-րդ դարերում։ 1188 թվականին իշխան Իվանե Զաքարյանի աջակցությամբ հիմնադրել է Մխիթար Գոշը, երկրաշարժից ավերված Գետիկ Վանքի մոտակայքում, եւ այստեղ տեղափոխել միաբանությունը։ Գոշավանքում են գտնվում Սուրբ Ռիփսիմե եւ Սուրբ Առաքելոց մատուռները։ Ես կխնդրեմ բոլոր այն մարդկանց, ովքեր գան Գոշավանք, անպայման գան հենց այստեղ կանգնեն, որտեղ մի հետաքրքիր պատմություն կա։ Ես հիմա կանգնած եմ Սուրբ Առաքելոց մատուռի մոտ եւ ոտքերով կպչում ենք այս պատին։ Մեր դիմաց կլոր անցք է պատուհանի ինչ-որ բացվածքով եւ կարծես թե ոչինչ չենք տեսնում, մեր դիմաց ինչ-որ մի պատ է։ Բայց երբ որ մի փոքր խոնարհվում ենք, անմիջապես նկատվում է մեր հավատքի ուժը, խաչը։ Ամեն մի քայլը զգցելով, ես փորձում եմ էլ ավելի մոտենալ մեր հին պատմությանն ու մեր անխախտ հավատքին։ Անհարթ ամեն մի քարը մի պատմություն է։ Դարերի փոշին չի կարող շղարշել մեր պատմության եւ հայի ինքնության եւ ոչ մի էջը։ Թեև մեր անցած բարդ ու դժվարին ճանապարհին, միևնույն է, մենք մեր ուսերին կրում ենք օդի այն զանգվածը,
որի մեջ խտացված է մեր հարուստ պատմությունը։ Գոշավանքի բակում կա մի ընկուզենի, որը երկու դարից ավել է ինչ ապրում է։ Եվ կարծես թե արդեն ավանդույթ է դարձել, ինչպես հաղարծինի բակում, այնպես էլ Գոշավանքի բակում արդիկ գալիս են եւ այս ընկուզենու այս ճեղքի միջով են անցնում եւ նպատակ են պահում ու ասում են, որ այդ նպատակները դառնում են իրականություն, բայց ես կարծում եմ, որ նպատակ իրականացնողը հենց մենք ենք։ Մենք պետք է հավատքով գնանք առաջ, գնանք մեր նպատակի հետևից, երբեք չնկճվենք եւ մեր աշխատասիրության, մեր ջանասիրության շնորհիվ հասնենք մեր նպատակներին։ Բայց ինչևէ, քանի որ բոլորը գալիս են այստեղ, այս ծառի երկու ընկուզենու այս արանքով անցնում են, բավականին լայն է այստեղ բացված, կկարծեմ, որ շատ հեշտությամբ կարելի է անցնել, ես էլ կանցնեմ եւ մի նպատակ կպահեմ, թող մեր ազգը խաղաղ լինի։ Երկու դար եւ ավել է, որ այս ընկուզենները կան, ես հիմա անցնեմ այս երկու ընկուզենիների արանքով ու իմ նպատակը պահեմ։ Գոշավանքը համարվել է ժամանակի լավագույն կրթական համալիրներից մեկը։ Այստեղ են սովորել այնպիսի գործիչներ, ինչպիսիք են վանական վարդապետը եւ Կիրակոս Գանձակեցին։ Սկզբում անվանվել է Նորգետիկ, Մխիթար Գոշի մահվանից հետո նրա անվամբ կոչվել Գոշավանք։ Եթե դուք ունեք առաջիկայում հետաքրքիր օր, հետաքրքիր միջոցառում եւ ուզում եք նկարահանել թե ֆոտո եւ թե վիդեո տարբերակով, անպայման դիմում եք Մուրադյան Production-ին։ Մուրադյան Production-ի աշխատակազմը իրականացնում է նկարահանում բարձրակարգ տեխնիկայով, եւ ֆոտո եւ վիդեո նկարահանող խումբը կգան եւ ձեր գեղեցիկ օրը կդարձնեն ել ավելի գեղեցիկ, եւ դուք ձեր տեսադրանում կունենաք բարձր որակով նկարահանված տեսանյութ։ Մուրադյան Production. Որակ եւ ճաշակ ժամանակին համահունչ։ Հիմա Տիկին Լուսինեի հետ արդեն մոտեցրել ենք մեր նախագծի նկարահանումներին այն հատվածին, որը վերաբերում է տվյալ գյուղում ավանդական ուտեստը ներկայացնելու։ Էս ինչ եք այսքան սիրուն սարքել, ինչ է սրա անունը։ Թաթար բորակի։ Օ՜։ Սա պատրաստվում է շատ երկար պրոցեսով, կարելի ասել։ Խմորը պատրաստում ենք սառը ջրով ու աղ, ուրիշ ոչ մի բան չենք ավելացնում։ Տիկին Լուսնե, ես տեղեկացված եմ, որ թաթար բորակին, երբ որ պատրաստում եք, կարծես այսպես մի հետաքրքիր ճաշկերույթի կերպով է այն մատուցվում, հրավիրում են հարևաններ, մտերիմներ, բարեկամ, կարծես խաշի ավանդույթ լինի, հա։ Այո, ոչ մի անգամ չենք պատրաստել ու որ հյուրեր չունենանք, միշտ կանչում ենք հարևաններին, անպայման իրանք պիտի ներկա լինեն։ Շատ հետաքրքիր է։ Ճաշակում ենք, զրուցում ենք։ Հիմա ինձ ասեք, թաթար բորակի պատրաստելու համար ինչ է պետք։ Ինչ է պետք։ Սխտո, սող, յուղ, չորաթան, ալյուր, ջուր, աղ։ Խմորը պատրաստում ենք։ Խմորը պատրաստում ենք, լավաշներ ենք սարքում, լավաշները բացում ենք, կտրտում ենք փոքր։ Երման ջրի մեջ աղ ենք լցնում, լցնում ենք եւ խաշում ենք։ Այո, խաշում ենք, քամում ենք եւ ստանում ենք վերջնական տեսքը այս։ Սա շատ համեղ է եւ ինչ որ հետաքրքիր համային բաղադրություն կա։ Չորաթանի համն է դա։ Իսկ այս վրան ինչ է լցված։ Սող, սխտոր, սող,
սրտորը թանի հետ։ Թանի հետ է։ Տիկին Լուսնե, շատ շնորհակալ եմ ես համար այս հետաքրքիր համեղ ուտեստի բաղադրատոմսը բացահայտելու համար, և իհարկե շատ հաճելի էր մի ամբողջ օր ձեր գյուղում անցկացնել և նաև ձեզ և ձեր ընտանիքի անդամների ծանոթանալ։ Այս գյուղի հետ կապված բոլոր տպավորություններս դեռ շատ երկար կմնան ինձ հետ։ Գոշն էլ դարձավ Հայաստանի իմ ամենասիրելի վայրերից մեկը։ Մնաս բարով, սիրելի Գոշ, մենք նորից կհանդիպենք։ Այսօր այսքանը, ես շարունակում եմ իմ ճանապարհորդությունը և մենք նորից կհանդիպենք քաղաքից դուրս։